Ես ներողություն եմ խնդրում հեղինակներից, բայց ես պետք է շեղվեմ թեմայից։ Պարզապես քիչ առաջ մեկ ազանգ ստացա, և այս խնդիրը վերջին շրջանում շատ արձարծված է։ Կուզենայի, որ Բարգավաճ Հայաստանի մեր գործընկերների դեմս Տիկին Նաիրա Զորաբյանի ներկա լինեին, բայց հուսամ կլսեն և կարձագանքեն։ Հարգելի գործընկերներ, հիշում եք, որ մեր գումարման ազգային ժողովը քրեականացրեց կենդանիների դեմ դաժան վերաբերմունքը և բռնությունը։ Եվ ըստ այդմ համայնքների վրա դրվեց պարտականություն թափառող շների հետ կապված այլ միջոցներ ձեռնարկել։ Վերջին շրջանում Շիրակի մարզից, Գյումրից մասնավորապես, Ախուրյան համայնքից, Ազատան համայնքի ղեկավարի կողմից ստացել են բազմաթիվ բողոքներ, որ շների կուտակումները հարձակումների պատճառ են դառնում, և քիչ առաջ Մուշ թաղամասում ևս մեկ մանկահասակ երեխա հարձակման է ենթարկվել։ Համայնքներն ասում են, որ ներկա կարգավորումներով չեն կարողանում ստեղծել այդ մարմինները համայնքի ենթակա, որոնք կարողանային ստերջացնել և այլ մեթոդները գործել։ Չեմ ուզում, որպեսի խոսքս ընկալվի, որ դաժան վերաբերմունքի կողմնակից եմ շների հանդեպ, բայց այստեղ մեծ խնդիր է ծագում, և հատկապես առավոտյան ժամերին կամ երեկոյան ժամերին խոցելի են դառնում հատկապես երեխաները, կանայք, և անկեղծ ասած վերջին շրջանում բազմաթիվ ահազանգեր եմ ստացել, փորձել ենք նաև սոցիալական ցանցերում Տիկին Նաիրա Զորաբյանից ստանալ կարծիք, և կուզենայի, որ այս փոփոխությունը կամ մոտեցումների մասով Բարգավաճ Հայաստանը նախաձեռնություն ունենար։ Տարածքային կառավարման նախարարի հետ ընդմիջման այս պահին կփորձեմ քննարկել հարցը, որպեսզի հասկանանք ինչ տարբերակ կարող են գտնել, և հարցին լուծում ստանանք։ Չգիտեմ, իրապես այս հարցը շատ մտահոգիչ է, և վերջին շրջանում ահագնացող թվեր ունենք։ Այժմ վերադառնալով նախագծին, քանի որ հարցի համար գրանցվել էի, հուսամ հեղինակները կարձագանքին, քննարկեցի նաև հեղինակներից իմ գործընկերների հետ։ Մի այսպիսի հարց, պարոն Վարդանյան, տեսեք, առաջարկվող կարգավորումներով փաստացիորեն մենք նախատեսում ենք, որ բարձրագույն դատական խորհուրդը կարողանա կարգապահական վարույթ հարուցել որպես մարմին, այսինքն վարույթ հարուցող մարմինը և վերջում որոշում կայացնող մարմինը արդյոք կարելի է նույնական դիտել և այս ամենը կենտրոնացնել մեկ մարմնի ձեռքում։ Ես կարծում եմ, որ այստեղ մի փոքր խնդրահարույց է, եթե մեկնաբանություն կլինի, կլսեմ, որովհետև այս հարցը ֆիքսել էի դերնախորեից, ցավոք սրտի աշխատակարգային քննարկումների հնարավորություն չեմ ունեցել մասնակցելու, որովհետև Արցախում էի գտնվում, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ այստեղ պետք է ուշադրություն հրավիրել այս խնդրին։ Վստահ եմ, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանի Վոլկովնն դեմ Ուկրաինայի գործին ծանոթ եք, որտեղ նմանատիվ խնդիր առաջացել էր, և փաստացիորեն մի հետ արձանագրել էր կոնվենցիայի 6-րդ հոդվածի խախտում, որը անկողմնակալության որոշակի օբյեկտիվ կասկածների հիմք էր հարուցել։ Եթե կարողանաք, եզրափակիչ ելույթում կխնդրեի անդրադառնալ, շնորհակալություն։